Fast Bank-ը մասնակցել է թվային ֆինանսների և նորարարական տեխնոլոգիաների Doing Digital Forum 2025-ին որպես ֆինանսական գործընկեր։ Ֆորումին մասնակցում էին ՏՏ ոլորտի փորձագետներ, բանկային բիզնեսի և այլ ոլորտների ակնառու ներկայացուցիչներ, որոնց մեկ հարկի տակ էր հավաքել «Ապագայի փողը՝ տնտեսական ազդեցությունը» խորագրով քննարկումը։ Ֆորումի շրջանակներում Fast Bank-ի խորհրդի անդամ Վահան Վարդանյանը վարել է պանելային քննարկումներից մեկը՝ «Թվային փողի ազդեցությունը տնտեսական աճի վրա» թեմայով։ Մասնակիցները խոսել են ամպային հարթակների, թվային ակտիվների, տվյալների բազաների, արհեստական բանականության և ոլորտի միտումների մասին։ Fast Bank-ի խորհրդի անդամ Վահան Վարդանյանը կանխատեսել է, որ արհեստական բանականությունը, բլոքչեյն ու թվային ակտիվների համադրությունը մեծ ազդեցություն են թողնելու ֆինանսական ոլորտի վրա։ Fast Bank-ը բացի բաժանմունքներից և մասնաճյուղերից ունի նաև շատ հզոր թվային գործիքներ, մանրածախ ռիթեյլի համար, համ կորպորատիվ սեկտորի համար, կան օրինակ օնլայն հաշվի բացումը, սպասարկումը, այսինքն ամեն ինչ արվում է, որ հաճախորդները ունենան բոլոր իրենց հնարավորությունները իրենց ձեռքում, իրենց համակարգչի կամ իրենց հեռախոսի վրա և նաև կարողանան շփվեն ավելի արագ, ավելի արագ ստանան իրենց հետաքրքրող պատասխանները։ Այնտեղ շատ կարևոր դեր է խաղում նաև արհեստական բանականությունով աշխատող չաթբոտերը և այլ գործիքները, որոնք մենք օգտագործում ենք մեր աշխատանքում ամենօրյա։ Հավելենք նաև, որ Fast Bank-ի տաղավարում ֆորումի մասնակիցները հնարավորություն են ունեցել ձեռք բերել Fast Bank-ի Visa Gold ակնքարտը՝ անվճար և առանց տարեկան սպասարկման միջնորդավճարի, ինչպես նաև 50% զեղչի պրոմոկոդ տարածաշրջանում եզակի ավտոմատացված պահատուփերի համար։